Հիմա ինտենսիվ են սպանները։ Արդեն մարդում շղթայածը տեղադրված ամեն 1 կիլոմետրը մեկ տեղադրել։ Տեղադրելուց հետո չկա։ Տեղադրելուց հետո։ Չէ, այս տարի չկա, մեր գինն է բարոն Վարչապետ։ Այս տարի չկա, թե տեղադրելուց հետո։ Եկել է անցյալ տարի շատ շատ մոմ աշխատում ենք ինտեգրային ֆոնի հետ է լինում։ Իր արդյունք այսին կարգերով է տարանջատում ամբեր առաջ երկրորդ և երրորդ։ Այսինքն տեղադրելուց հետո այդ համակարգը կարկտային խոշոր վնասներ չեն ունեցել։ Հիմա այս համայնքում կոնկրետ ունենք մոտավոր 360 հեկտար, 220 հեկտարը պտղատու այգիները, 40-ը խաղողի այգիները, ընդհանուրը 500 հեկտար։ Տեղական ապագրությանը, հա՞։ Այո, ժապատեր կազմակերպությանը, բայց մարզում ունենք 3 տեսակի՝ զենիթ, լոկատոր և ռադիոմոդեմային։ 3-ն է բանն, հա՞։ 3-ն է սպասարկում, հա, 3-ն է տեղական։ Հիմա սա կենտրոնացված ինչ-որ մի տեղից կառավարում է։ Մեր ծառայության կողմից նույնը բարձր։ Մենք գնահատում ենք իրավիճակը եւ ըստ այդմ սկսում ենք մեր գործը։ Վայոց ձորում եւս կա կայաններ, որ սեփականատես պրոպան բուտանի խառնոտ 40-60 հարաբերական։ Որի արդյունքում ստանում ենք այդ ձայնային ալիք, էլի կալցոն։ Ինքը յուրաքանչյուր 4-ից մինչև 7 վայրկյանը մեր բարբերաբար հաճախականությամբ աշխատում է մինչև իր վրայից անպահանջում։ Իր վրայից անցավ վերևին նա։ Իր աշխատանքի սկզբում ի՞նչ է ինքը անցածելու մա։ Ինքը Իրանից ներկայացնում է ձայնային ալի, որը նաև աշխով է տեսանելի, էլի միացնելուց ինքը բացվում է վերևը արդեն դառնում է մոտավորապես 80 հեկտարի տարածություն, այսինքն մի կայանը, որ դրվում է մյուս կայանից 1 կիլոմետր հեռավորության վրա, նպատակը, որ ծածկույթի 500 մետրը մեկնած ծածկում, 500 մետրը մեկ, այսինքն բաց տարածություն չլինի, որ ամբողջ չտարանա։ Այսինքն մի կարող ենք ասենք, որ ապացուցել է իր արդյունավետությունը։ Օրինակ լակատրի պատկերով տեղորոշիչը, որը որ հայտնաբերում է նշված կարկտային ամպերը, ներգործությունից անմիջապես հետո կարգի փոփոխությունը փաստում է։ Ճիշտ է, կարող է երհզորների ժամանակ ինքը սարքում է սովորական վիճակում, նորմալի ժամանակ էլ ինքը հատիկներ բառնակի, բայց ասենք գյուղացիական տնտեսությունները տենում են իրենք ավելի լավ կներկայացնեն, էլի։ Բայց ես շատ մարդ հավատ, նախապես իմացել եմ, որ բանն է։ Չես կարա գաղտնի պահես։ Լավ է, բայց իմացել եք, որ գալու են։ Ոչ է, մենք միշտ էլ տենց ենք, էլ։ Չի հավ, միշտ են հավատված եք։ Բայար է։ Պարել է, հիմա սկեր խան հավատված։ Հերավորությունը, պարով արդապել։ Ես բաների մասին ինչ կարծիք եք, ես հատակարդը պային։ Ընտիր։ Վերջին անգամ երբ կարկուտ եք է, որ էական վնասա հասնեք։ Աբրանան ասա էլի 5 տարի առաջ է կարգուտ եկել, նրանից հետո ինչ տեղադրել են, դրանք մեր կարգուտում նաշվում են։